Ովքեր որ արժանինքների ու ծառայությունների համար են ապահովատրվել անվանական զենքերով, կարելի է միայն կռահել կամ պարզել ներքին կարգով։ Պաշտոնապես զենքի արժանացածների ցանկը հրապարակման ենթակա չէ։ Կառավարության որոշումով ես չեմ տեսել, որ հստակ ետերվում, թե ում ինչի համար պիտի տալ։ Կարող են դրամադրել զենք նախագահ վարչապետը եւ ենուժային կառույցները իրենց ծառայողներին, ովքեր անձնավիրաբար ծառայել են Հայաստանի Հանրապետությունը, քաջագործություններ են արել եւ այլ եւ այլ եւ ասեմ ապրես։ Հայտնի է միայն, որ 2006-ից 17 թվականներին անվանական զենք է ստացել 107 անձ։ Դրանից առաջ եւ հետոյի ապահովատրումների մասին տեղեկություններ չկա։ Իսկ 100-ից ավելի առանձնաշնորհյալների ինքնությունը հանրությունից գաղտնի է պահում։ Միայն կենցաղային դատողություններ կան, թե հատկապես որ շրջանակին են նրանք պատկանում։ Հրապարակված 107-ից որևէ մեկին կարող չգիտենք էլ, կամ գիտենք, ենթադրենք 70-ին, մնացածին չգիտենք։ Բայց ենթադրում եմ, որ որևէ ուսուցիչ չի ստացել այդ բանը, էլի զենքը, չէ՞։ Հայաստանի համար հերիք է լինես օլիգարխ ոլորտի անձնավորությունը, որ քեզ զենքը տան։ Տես մարդ, որը մոտիկա վերևների շրջապատին։ Ոստիկանապետը որ չի ասում ումա տվել այդ զենքը իր ծառայողներից, ես կարող եմ ենթադրել, ինչու՞, չգիտեմ, ծառայողական գաղտնիք է, դեսը դեն։ Պետական պարգևը բարձրագույն պարգևն է այս երկրի, նախագահը վարչապետը տալիս են, ես չիմ լավ ում տվեց, ինչու։ Որպես պետական պարգև հանձնվող զենքը ենթադրաբար պետք է ձեռքբերված լինի պետբյուջեի միջոցներով, բայց բյուջեի ծախսերի հաշվետվության մեջ հազիվ թե մեկի աչքով ընկել է նման արձանագրում, թե որքան է ծախսվել այդ նպատակով։ Ի վերջո զենք ես ուզում տրամադրել, զենք կարող է շատ ավելի էժան եւ սուվենիր ինչ որ զենք առնել, չէ՞ դու առնում ես մարտական զենք, դու բերետա, չէ՞, չէ՞ մի բոզեր։ Մարդ չգիտի, ինքն է ոսկեզօծել, պետությունն է ոսկեզօծել, որևէ տեղ չկա դա։ Զենքի շրջանացուն Հայաստանում շատ բարձր քանակով է։ Ինչքան ոսկանացուն ապերացիաներ արել զենքի հետ կապված, ուհա, դուրս է գալի։ Իրավական տեսակյունից ստացվում է, որ զենք կրելու իրավունք ունեն իրավապահ մարմինների աշխատակիցները եւ զենքով պարգեւատրված անձինք։ Ահա եւ պետական այս կարգի ընծայի ողջ գրավչությունը։ Զենքի մասին օրենքը թույլ է տալիս նույնիսկ շարքային քաղաքացիներին անհրաժեշտ չափորոշիչներին համապատասխանելու դեպքում զենք գնել։ Սակայն ոչ այնքան շարքայինների համար գործընթացը անհամեմատ հեշտ է։ Կարելի է զենքը ձևակերպել որպես պետական պարգև եւ շրջանցել օրենքի բոլոր արգելքները։ 90-ական 2000 թվականներին բոլոր մեր օլիգարխիկ դեպուտատները այդ մարդը ինքն էր զենքը ճարում, բերում էր զենքը իրան նվերային տալի։ Դրանը օրինականությունը մասը պահպանում է։ Եթե դու մեկնես, որ նախագահի եւ վարչապետի կալիբրի մարդու հասնում ես եւ կարողանում ես ասել եղբայրին զենք տուր կամ ինչ-որ մեկի միջոցով, դե ուրեմն դու մեկնես, որ կարողանաս գնել զենք, որը նաեւ կարող է կրակված էր։ Իբրև պարգև հանձնվող զենքի ծակումը պակաս ուշադրության արժանի չէ, անկախ նրանից ձեռք բերողը կառավարությունն է, թե պարգևատրվողը։ Որպես քաղաքացի ուզում եմ իմանալ, որտեղից գնվեց այդ զենքը, արդյոք այսպես ասած մաքուր տեղ է, որքան ծախսվեց, վերջը բերետա, տետե, երիվալ, վերմեք չեք արտադրում։ Այդ տիպի սուվենիրն զենքեր բաներ, որը կան հատուկ թանգանոց տարբերակով, դա հիմնականում գնում է ապուրինի ձեր բերած։ Հիմա կամ այն մարդու պարգևատրում ես ինքը իր հաշվին գնում առնում բերում է, դու ուղղակի վրեն գրում ես վինի վիդիվիցի, կամ չգիտեմ հորը ինիցիալները ենթադրենք, կամ դու ես առնում մի տեղից։ Ինձ մեկը ով առնում, բայց ես պետք է հասկանալ մարդին, որին նվիրվում է զենքը, զենքը որտեղից ձեռք բերեց։ Ցույց տվեք, որ դուք տալիս եք մաքուր զենք այս գործի նվիրյալ մարդուն։ Որպես քրեական արդարադատության փորձագետ Արշակ Գասպարյանի համոզմամբ կարևորագույն հարցերից մեկը պիտի լինի զենքի այսպես ասած մաքրությունը։ Որևէ երաշխիք չկա, որ արդեն կրակած գուցե հանցագործության գործիք հանդիսացող զենքը պարգև դառնալուց հետո ուղղակի չի մաքրագործվի։ Ով կգնա կմտնի, չգիտեմ, ողորմած արդեն մեր պատգամավորների կամ մեկ այլ պատգամավորների, որոնց տրվել է զենք, ու տունը խուզարկի, որպեսզի գտնի այս զենքը, որով կարող է կրակել։ Նույնիսկ եթե հետքերը տանում են այդտեղ, չեն անելու։ Եվ սրանով խոչընդոտվելու է նախաքենությունը, որտեղ այն իրեղեն ապացույցը, որի հենքով պիտի ինչ-որ գործողություն, այդ իրեղեն ապացույցը միա շատ բարձրացիչ պաշտոնյայի բարձի տակ դրած է։ Շատ եղավ և սպանություն, և ինքնասպանություններ կապված տաբելային զենքերի հետ և կապված նվիրատվության գծով տված զենքերի։ Վերջի դեպքը կապած երկու օլիգարխի հետ, նո զենքը դեղին գունի, Վալտերի այդ մեխանիզմը, դա հատուկ զենքը, որ այն ասում են էժան զենքերից չէր։ Այս զենքը որտեղից է հայտնվել։
Անցած շաբաթ հայտնի դարձավ միանգամից երկու օլիգարխի վախճանի մասին։ Մեկը սպանվել էր, մյուսն ինքնասպան եղել։ Խոսքը նախկին падգամավորներ Կարո Կարապետյանի եւ Հարություն Ղարագյոզյանի մասին է։ Ըստ դուրերի երկու նախկին գործընկերների միջև գույքային վեճ է եղել, որը հարթելու համար հանդիպել են ռեստորանում։ Սակայն գործն ավարտվել է կրակոցներով։ Կարո Կարապետյանի սպանության մեջ կասկածվող Հարություն Ղարագյոզյանը դեպքից մեկ օր անց Պիետրո Բերետա ատրճանակով ինքնասպան էր եղել։ Այդ մարդկանց թույլատրված էր խլել, ճարտել, փշրել եւ մնալ անպատիժ։ Հետո որպեսզի դա նաև լեգիտիմացնեն, մարդիկ դարձան պատգամավոր եւ օգտվեցին ուղղակի անձեռնմխելիությունից, նաեւ պետության կողմից տրամադրվող ծառայական զենք կրելու իրավունքից։ Մարդիկ արդեն ինչ որ կար արդեն բաժանել են իրար մեջ, հիմա հետհեղափոխականից պետք է նորից վերաբաժանվի։ Եթե այն ժամանակ որևէ մեկը իրար չէր կրակի, որովհետեւ հստակ գործում էր ներքին կանոնը, մենք մեզ չենք վերացնում։ Հիմա ձերքերը կտրել են նկապանքները, մարդիկ հիշել են, որ չհասկացա, ոնց ճշտելով ապրող տղեկ են։ Դա ճշտելով էս իմ սեղանն է պիտի տանեմ։ Նենա էլ ասում անգեր ոնց։ Այն վաղ կորնել հիմա արդեն չի։ Ուրեմն ի՞նչն է գործելու ուժը։ Պարգևատրված զենքերով սպանություններ ու ինքնասպանություններ էլի են եղել։ Հայտնի է առնվազն 5 դեպք։ 2004-ին ՏՏ Մագնիշի ատրճանակով սպանություններ կատարվել։ 2005-ին Viking MR446-ով նույնպես։ Եվս երկու սպանություն 2008-ին արձանագրվել եւ ինքնասպանություն այս տարվա հուլիսին։ Բոլորն էլ վարչապետ Անդրանիկ Մարտիրյանի նվիրած զենքերով։ Այն մարդիկ, ովքեր այդ զենքերից կրակել են, կրակում են ու դեռ կրակելու են։ Ուշագրավ տեղեկատվություն։ Վերջին 10 տարում կուտակվել է 600-ից ավելի չբացահայտված քրեական գործ, այդ թվում սպանություններ։ Ես ուզում եմ հասկանալ, լավ է, սպանությունը չբացահայտվեց, որտեվ մեր մասնագետները լավը չէին, իրեղենապացույցները լավը չէին, իրեղենապացույցները անհետացան։ Այդ թվում անհետացավ միած զենք, որից կրակել էր։ Փորձագետի հավաստմամբ իրավապահները վիճակագրություն չեն վարում, թե քանի անգամ, ինչի համար են կրակել պետական պարգև հանդիսացող զենքերը եւ քանի հոգու ասենք վնասել։ Ոստիկանությունում սրա անհրաժեշտությունն ամենայն հավանականությամբ ուղղակի չկա։ Ինչու պիտի ոստիկանությունը վարի ինչ որ, չգիտեմ ինչ էր, եւ հետո էլ նախագահի ներկայացնի, որ այդ ձեր կողմից նշան բանը պարգև ստացած այսինչ պատգամավորը կրակեց, որ ինչ լինի, որ նախագահն ասի վայ, Տեր Աստված։ Գիտությունը տեխնացում մարդեր հլ տեսեք ես ինչ արեց։ Ինչ չգիտեմ մեր տալիս։ Ոստիկանությունը վարչություն թույլատրության, որը պարտավորը տարին 1 գոնես ցուցումները կատարի։ Զենքի պահելու մեխանիզմը, սեյֆը արկա է այդ մարդու մոտ, թե չէ, զենքը ընդ է ապահովա, թե չէ, ուրիշի ձեր կարան գնի, թե չէ։ Ի դեպ 2015-16 թվականներին ոստիկանության որոշումներով 3 անվանական զենք ուժը կորցրած է ճանաչվել։ Նման որոշման հիմք, որպես կանոն, կարող է լինել կամ զենքից հրաժարվելը, կամ դրանով կատարված հանցագործության փաստը։ Հաշվի առնելով, թե ինչպես են զենք կրելու մարմաջով տարված անձինք հաճախ կազմակերպում սեփական պարգևատրումը, հրաժարումն ամենաթույլ վարկածն է։ Իսկ կլինեն դրանցով կատարված եւ կատարվող հանցագործությունների բացահայտումներ պետք է լինեն։ Հետո անհրաժեշտ կլինի արդեն հստակեցնել չափանիշերը, թե ով ինչի համար եւ ինչ զենքով կարող է պարգևատրվել եւ ինչպես ոստիկանությունը պիտի վերահսկի դրանք հպարտորեն կրողներին։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։